հոգևոր գյանք։ Քիչ ավելի բարձացնելով հոգի եւ գյանք։ Հոգին երնային առաքինությանց շտեմարանն է։ Հավիտենական սկզբունքներուն փոխանցագությունը եւ մեկ ու միակ հարստությունը մարդուն։ Իսկ գյանքը շարունակ աճում, մնայուն շարժում, ավելին հարաճուն զարգացում է։ Ուրեմն հոգևոր գյանքը մեր գյանքի մեջ երկնարակ արժեքներու մնայուն ներգայությունն ու անընդհատ ձավալումն է։ Սակայն մեր առօրյա հևքի ընթացքին, մեր շուրջ քոյացած նյութականացած մտայնության հորցանքներու մեջ եւ մեռաբրած շոշափելի իրականության ստիմած, այլ խոսքով այս աշխարհի մեջ մեզի սահմանված դարիները, ամիսներն ու օրերը սպարելով եւ երբեմն դժբախտաբար վատնելով ու մսխելով գահասնինք գյանքի աշնան։ Գյանքի աշունը միայն դարիքային հասունությունն է, անշուշտ է ոչ, անիկա նաև հոգևոր գյանքի դերևաթափն է, գուցե քիչ մնալ ավելին, անավադացումը, թշկունացումը ու խամրումն է։ Որքան թշվառ ու ողորմելի իրավիճակի մատնված է մարդ արարածը, մահվան թադաբարդված, հողեն եկած ու հողին վերաթարցող մարմինը քոհացնելու ջիքով հրաբուրված է ան, մինչ հավիտենականն ու անմահ հոգին անդեսված, հետս հեծ է հյուծելով ու վիրավորվելով դգարացած է։ Այսօր փաստորեն մեր հոգին անոթի է, ձարավ է, մերկ ու լքված է։ Ինչ է պատճառը։ Արդյոք ներգյա աշխարհիկ պայմաններու շրայլությունը, լույսերու փայլքը, սպաղումներն ու մադարմը հաց վաստգելու վազվզուկը, ոչ այս եւ ոչ այլ այդ, այլ մեր հոգին նկատմամբ մեր ունեցած անխնա վերաբերմունքը։ Մենք անխնա գերբով կմսխենք սերը, որ ինքնազոհակործում է իսկապես։ Մենք անխնա գերբով կվատնենք մեր ժամերը, որ յուրաքանչյուր վայրկյան իսկ աբաշխարության ու զղջումի հրավեր է արդարև։ Մենք անխնա գերբով կսպարենք մեր երկրավոր հարստությունը, մինչ այդ միջոց մը գրնա ըլլալ, դիզելու երկնային անավագան քանցը, օգնելով ու աճակցելով գարիկավոր ու խնամազուր մեր նմաններուն։ Մենք անխնա գերբով կհատնենք մեր խոսքերը, երբ անոնք զաստված բարավորելու, մեր եղբոր ու կրոջ մասին բարեխոսելու եւ մեր նմանը իր հավատքի մեջ ամրապնդելու գոչումը ունին։ Սիրելի հավատացյալ, բոլորս կապրինք հոգևոր բահեր եւ բոլորս կսկանք հոգևոր ապրումներ, սակայն մեզի հոգևոր գյանք է պետք։ Երբ այսօր կգտնվինք բահեցողության խորհրդի մեջ, բահն է սկսելու հոգևոր գյանքի, այսինքն հիշյալ արժեքներով լիցքավորված իսկական վավերական ու աստվածահաջող գյանքի։ Եկուր միասնապար վերագանքնենք մեր հոգևոր գյանքը, սիրելով զաստված և մարդը, աբաշխարելով երկրավորեն, գարեկցելով դգարին ու անդեսվածին, աղոթելով մեզի նենքությամբ մոտեցողին և աճակցելով գարիքավորին ու անդերին։ Հիսուս Քրիստոս այս կսպասե քեզ մե, ինձ մե և բոլորեն։ Ամեն։